ինչ կապ ուներ հոգեբարձուների խորհուրդը, թե ինչ են անընդհատ տանում հոգեբարձուների խորհուրդը, չեմ հասկանում։ Այսինքն հոգեբարձուների խորհուրդը ո՞րն է։ Այո, այո, իսկ հոգեբարձուների խորհուրդը, եթե 3 տարվա մեջ 10 տարի հետ է, կենթամենը տրվելա 336, թող լավ 350 ընտանիքների է բավարարել, հա։ 90-ական թվականների զոհերը 6600 քանի հոգի են։ Ինչքան պիտի սպասեն այս ընտանիքները, որ իրանց հերթ հասնի դրան։ Եվ մեր պահանջը հոգեբարձուների խորհրդի հետ ոչ մի կապ չունի։ Մեր պահանջը մեկն է եղել ընդամենը, որ այդ 30 միլիոն դրամը պետք է հատկացվեր մեր ընտանիքներին։ Այսինքն այդ 30 միլիոն դրամը բոլոր ընտանիքներին կբավարարի ցես, թե ավելի մեծ գումար եք պահանջում։ Ուրեմն տեսեք, գումարի չափը չի այստեղ, այստեղ զոհվածի ընտանիքին արժևորելու ու գնահատելու հարցներ, առաջինը հենց մեր վարչապետը պիտի ինքը հոգեբանորեն կանգներ այս ժողովրդի կողքին եւ արժևորեր այդ զոհված ազատամարտիկների ընտանիքներին, թեկուզ նույնիսկ եթե մենք բարձրացել ենք վերև վարչապետը, էլի մեզ պատասխան չի տվել։ Չի տվել, որտեղ պատասխան չի ունեցի, ի՞նչ պատասխան պիտի տար, եթե նամակների բաժնի պետը տեղյակ չէր այդ նամակի բովանդակության մասին։ Վարչապետը որտե՞ղ պիտի տեղյակ լիներ այդ նամակի բովանդակության։ Ասաց, որ պիտի օգնականը զբաղվի, օգնականը ժամանակի վրա խաղում է։ Արդեն ամիսու կեսա օգնել, իսկ ժողովուրդը պահանջում է դա։ Տիկին Սաֆենք, տեսեք, ցուրտը եւ դուք չէ, չկա կոնկրետ պատասխան։ Ինչքան եք հավաքվելու այստեղ եւ որ ինչ ուղղությամբ եք տանելու այդ օգնությունը։ Մենք հավաքվելու ենք այնքան, լինելու են կառավարության շենքի մոտ այս ժամանակ։ Ես մի բան ասեմ, ուրեմն մեր տղաները, իրանք ոչ որ գնում էին կռիվ, իրանցից ոչ մեկը չեր մտածում, որ այսօր անձրև, այսօր ձուն, այսօր արև, այսօր շոգ, այսօր ծառավ, այսօր մոշի թփերի միջով ոնց պիտի անցնեմ, այսօր գետը ոնց պիտի անցնեմ։ Իրանք գնացին պատերազմեցին, չէ՞, ճիշտ եմ։ Հա, բա այսօր կառավարությունը այդ տղաների հետ հաշվի չնստի, մեր հետ հաշվի չեք նստում, բա այդ տղաների հետ հաշվի չեք նստում, այդ աթոռակռիվները շատ տակ տալիս են բոլորն էլ։ Ես մենք կանգնելու ենք, մենք մեր տղերքից ավել չենք, թող մեռնենք, այստեղ մեռնենք։ Ոչինչ, որ մի քանի մամաներ ունեն տարիքով, որ կմեռնեն, կառավարությունը կտանի, կթաղի, ներողություն եմ խնդրում ես իմ մամաներից, թող երկար կյանք ունենան իրանք։ Եթե իրանք այդպես են վերաբերում, այս արհամարանքը պիտի արժանանա զոհված ազատամարտիկների ընտանիքները։ Եթե այս պետությունը առաջինը ի՞նչ հեղափոխության մասին էր խոսքը։ Ո՞ր հեղափոխության։ Ինչի մասին էր։ Եթե նախկին իշխանությունները չեն արել, իրանք էլ չպիտի անեն։ Առաջի հարցը այս պետության համար, առաջի հարցը պետք է լիներ սահմանին կանգնած զինվորը ու զոհված ազատամարտիկի ընտանիքը։ Նոր հետո անցնել մյուսներին, բայց բոլորը կան անխնդիր, բացի զոհված ազատամարտիկների ընտանիքները։ Այսպես ինչի՞ առաջին է հերթությունը տրվել, հա, մարտի 1-ի զոհերի։ Մեղքի զգացողությունն է։ Ես այդպես եմ պատկերացնում։ Մեղքի զգացողությունն է ընդամենը։ Եթե այսքան մեր այստեղ կանգնելուց, այս սևազգեստ մայրերի հետ հաշվի չնստելուց, այսպիսի պատասխան ստանալուց, դուք ո՞նց եք պատկերացնում, ինչի են առաջնային արել։ Մեղքի զգացողություն ընդամենը սա։ Մեղքի ուրիշ ես ոչ մի բան չեմ տեսնում։